25 միլիոն դոլար Էջմիածնի կաթողիկոսական վեհարանի վերակառուցման եւ կից հանդիսությունների սրահի կառուցման համար։ Ազգային բարերար Սամվել Կարապետյանի նվիրատվությունն էր 2010 թվականին։ Ամենայն հայոց կաթողիկոսի նստավայրը կառուցվել է 1910 թվականին Ալեքսանդր Մանթաշովի նվիրատվությամբ։ Մեկ դար անց 2010 թվականին ազգային բարերար Սամվել Կարապետյանի եւ Կարապետյան ընտանիքի հայրենիքում կատարած բարեգործական ներդրումներով մեկնարկեց վեհարանի հիմնանորոգման մեծածավալ աշխատանքները։ Վեհարանը նվիրական է ոչ միայն որպես համայն հայության հոգևոր կենտրոնի գահանիստ։ Այստեղ են ապաստանել 1915 թվականի ցեղասպանությունից փրկված որբերն ու գաղթականները։ Այդ շրջանում այն ծառայել է նաև որպես զինվորական հիվանդանոց ու զինանոց։ Հայաստանում խորհրդային կարգերի հաստատումից հետո բռնագրավվում է նաև վեհարանը։ 1957 թվականին Վազգեն առաջին կաթողիկոսին է հաջողվել շենքը վերադարձնել եկեղեցուն եւ բարեկարգել։ Այդ շրջանից հետո վեհարանի շենքն այլևս չէր նորոգվել։ Մենք փորձեցինք ոչ թե գնալ այսօրվա ճանապարհով, այսինքն հակառակվել գոյություն ունեցող ճարտարապետական ոճին, այլ ընդհակառակ լրացնել նրան, որպեսզի սա լինի համահունչ այն ամբողջ ճարտարապետությանը, որը մինչև այսօր կար։ Սամվել Կարապետյանի ու Կարապետյան ընտանիքի նվիրատվությամբ մեկնարկած վեհարանի կից հանդիսությունների սրահի հիմնանորոգման, ընդարձակման եւ բարեկարգման աշխատանքները տևեց 9 տարի։ Ամեն ինչ արվեց հատուկ ճարտարապետությամբ եւ գերհոգածությամբ։ 2019 թվականի սեպտեմբերին տեղի ունեցավ հիմնանորոգված վեհարանի հայրապետական մատուռի եւ նորակառույց հանդիսությունների սրահի բացման հանդիսավոր արարողությունը։ Ուզում եմ ասել, որ մշտապես լինելու եմ Հայաստանի կողքին, հայ ժողովրդի կողքին եւ հայ առաքելոց եկեղեցու կողքին։ Շնորհակալություն։ Վազգեն առաջին վեհափառի «Հայրենիք ստեղծելը հերոսություն է, հայրենիք շինելը առաքինություն» խոսքը մեջբերելով բարերարին ու ընտանիքին երախտագիտություն հայտնեց Հայաստանի այդ ժամանակվա նախագահ Արմեն Սարգսյանը։ Սիրելի Սամվել Կարապետյան, Կարապետյան ընտանիք, ձեր գործունեությունը Հայաստանում, Արցախում, Ռուսաստանում եւ նաեւ այլ երկրներում արժանի է ամենաբարձր գնահատական։ Այն Հայաստանում բարեգործության ներդրումների անշահախնդիր նվիրվածության լավագույն օրինակներից մեկն է։ Սամվել Կարապետյանին ու Կարապետյան ընտանիքին գիտեն ու ճանաչում են բոլորը։ Քաջատեղյակ են նաև նրանց կատարած բարեգործությունների մասին, ասաց վեհափառ հայրապետը։ Նրա խոսքով, բարեգործությունը նրանց հոգու մղումն է, արտահայտությունն է նրանց բարեպաշտ էության եւ անկեղծ ձգտումի, նպաստելու ազգի եւ եկեղեցու բարօրությանն ու առաջընթացին։ Տիար Սամվել Կարապետյանի անունը քաջ ծանօթ է մեր ժողովրդին, որպէս հայրենասէր ու ազգանուէր անձ եւ մեծ բարեգործ։ Բարեգործությունը նրա հոգու մղումն է, արտահայտությունն է նրա բարեպաշտ էության եւ անկեղծ ձգտումի, նպաստելու ազգի եւ եկեղեցու բարօրությանն ու առաջընթացին։ Սամվել Կարապետյանին հայոց եկեղեցուն մատուցած իր բացառիկ ծառայությունների համար շնորհեց Սուրբ Էջմիածնի ասպետ պատվո բարձրագույն շքանշանը։ Ի հիշատակ այս իրադարձության բարերարին հանձնվեց նաև Վեհարանի թանգարանում ցուցադրվող ոսկե խաչի մանրակերտը։